Բան պապան, եւ մեկ քաղաքական հարց, ձեր քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչության ընտրությունները շատ քննարկվեցին, այժմ էլ մինչ այժմ էլ քննարկում են։ Ի վերջո Թնջուկը բացահայտվեց, լուծվեց այդ հարցը։ Ես եկեք շատ կարճ ասեմ, եղել է վերահաշվարկ, վերահաշվարկի ներկա են եղել բազմաթիվ մարդիկ, վերահաշվարկը ոչ մեկի մոտ կասկած չի առաջացրել, եւ վերահաշվարկի արդյունքներն ընդունվել են բոլորի կողմից։ Եվ վերահաշվարկը ճշմարտությունն է եւ վերջ։ Հիմա տարաձայնություններ, խժդժություններ, միմյանց հետևից այսպես խոսալու երևույթներ կան կուսակցության ներսում։ Ես երբեք ոչ մեկի հետևից չեմ խոսել։ Երբեք թույլ չեմ տալիս, որ իմ ներկայությամբ այլ անձանց մասին խոսեն, եւ երբեք թույլ չեմ տան, եւ չեմ համարում ճիշտ նման խոսակցությունները, եւ փառք Աստծո իմ մոտ ես նման խոսակցություն չեմ լսել, այսինքն փառք Աստծո, եւ ոչ միայն ես ցույց չեմ տալիս, այլ նաեւ չի եղել նման խոսակցություն իմ շրջանակում, ոչ էլ եղել են ասել, այս մեկը այստեղ այսպիսի բան եղավ, որովհետեւ փաստացի վերահաշվարկը հենց ինչն է, վերահաշվարկը դա, եթե ինչ-որ բանի հանդեպում ես կասկած, այդ կասկածը ցրելու բան է։ Ես կարծում եմ շատ ավելի վատ կլիներ իրականում, եթե մենք ասենք, չէ, ոչ մի բան չի եղել, եւ մենք մտածեցինք, որ կասկածի տեղի տվող բան կա, գնացինք վերահաշվարկի, վերջ, ընդունելի է։ Եվ իմ համոզմամբ, եթե շատ, ես նաև սրա մասին ասել եմ, իմ համոզմամբ տեխնիկական է եղել ամեն ինչ իրականում, սա իմ անձնական կարծիքն է, և միգուցե այո, պետք է մի քիչ ավելի լավ կազմակերպվել, մարդիկ քիչ են եղել, հաշվողները հոգնած են եղել, սա պետք է հաշվի առնել, և կազմակերպվածության առումով իհարկե խնդիր եղել է, բայց դրա հետևանքով նաև տեխնիկական հարցեր են առաջացել, այսքան բանը։